Հիմա աղբանության հետ կապված մենք հստակ կարող ենք կանոնակարգել, որովհետև դրանից հետո ստացանք նաև նվեր տված աղբատար մեքենաները, ստացանք տրակտորները, նույնպես բարեգործական, ուրեմն բարեգործության շրջանակներում մեր հաշվերով մենք կարողանանք սեփական ուժերով, ուրեմն քաղաքի նախին քաղաքի 5 քաղաքի տարածքի ամբողջությամբ մենք կարողանալ ապահովությունը իսկ բոլոր ուժերը եւ դիտոսկով առնվամասը հանրական մենք դաճար ուրեմն կարողանանք օպերատորներից մեկին փորձենք ապահովությունը կարողանալ ուրեմն օրական 2 անգամ Աղբահանության խնդրի հետ կապված որոշակի տեղաշարժերի արձանագրմամբ էլ սկսեցին պատասխանատուները հանդիպումը, նշելով, որ քաղաքը ամբողջապես մաքրել չեն կարող, քանի որ խանգարող հանգամանքներ կան։ Դրանցից մեկը թափարող շներին է վերաբերվում։ Շարունակում է անհանգստացնող մնալ նաև նախկինում ապամոնտաժված տնակների տարածքներում չիրականացված աղբահանության հարցը։ Մենք վկայական չենք տա այն տնագատիրոջը, որը ստացել է բնակարան, նա կմաքրի իրեն տարածքը, նոր մենք նրա սեպականաշնորհման վկայականը կդա։ Դա կարգադրությունը ես դեռ երևի տվել եմ հենց սկզբից, որովհետև սա շատ կարևոր բան է։ Եթե հիշում եք հոկտեմբերի 15-ին 1786, ուրեմն երբ որ բնակարաններ մենք հանձնեցինք, դրանից հետո երևի ամսու 16-ին այդ ուրեմն կարգադրությունը եղել է։ Կրկնապատկվել է քաղաքային լուսավորությունը։ Ծառայություն մատուցող երկու ձեռնարկատիրական ընկերություն միավորվել են։ Նախատեսվում է լուսավորություն ապահովել նաև երկրորդական փողոցներում։ Չնայած ձմեռն ուշանում է, սակայն ավարտին են հասցված փողոցների մաքրությունն ու անվտանգությունն ապահովելու համար իրականացվելիք նախապատրաստական աշխատանքները։ Պահեստավորված է մոտ 500 խորանարդ մետր ավազ եւ մի քանի տոննա աղ։ Պատվիրել ենք նաև մեկ ուրեմն բարձիչ տրակտոր, այսինքն հարմարանքն են պատվիրել, որը շուտով մեզ կներգրավեն, արդյունքում կունենանք ուրեմն 9 միավոր տեխնիկա, ուրեմն ծմարանությունը մաքրելու համար։ Երրորդ կարևորագույն խնդիրը, որին անդրադարձ կատարվեց, հարկերի հավաքագրումն էր։ Հատկապես վարձակալության տրված հողերի հարկերի գանձման հետ կապված խնդիր կա։ Մեր հաշվարկներով լավ հավաքագրման դեպքում կկարողանանք նոյեմբերի աշխատավարձը ապահովել, առաջիկա միջոցառումները անցկացնել, նշեց քաղաքապետը։ Եղել է մի փաստովա ժամանակահատված, որը երևի մեր ժամանակահատվածը չի, երևի հիմա Փոփազյան համիկի դասի դե ի՞նչն է պատճառը, որ հիմա մենք այդպիսի ապարտներ ունենք ուղղված տարիների դիտակում է։ Ես ընդամենը ոչ թե իմ հետաքրքրություն կար, ես բաժինը ձեր կանաց օրվանից եմ վերցրել, իմ աշխատանքի դիտակում քուիկի հողի դուժիտ եկամուտների բաժնով, բայց այնուհանդերձ ինձ թվում է ժամանակի ընթացքում դա կհաջողի։ Պատասխանատուները նշեցին, որ Վարդանանց հրապարակի տոնածառի տեղադրման աշխատանքները ավարտին կհասցվեն դեկտեմբերի 16-ին։ Գյումրեցիները լուսավորված տոնածառը տեսնելու հնարավորությունը կունենան դեկտեմբերի 20-ից։ Ցուցակները արդեն պատրաստ են, որովհետև բոլորի երեխաներին մենք ուրախացնել մեր հնարավորության չափով։ Այսինքն ամեն մի երաշտական դպրոց, նախակրթարան, ինչպես նաև սպորտի բնակավարը ընդգրկված պարոն Վազարյան, դուք նույնպես կազմակերպեք իրենց հենց դպրոցներում, որպեսզի նաև նվերներ տան մեր կողմից եւ շնորհավորեն, այնպես որ մենք ընդանուր բարձր կշնորհավորենք ես որպես քաղաքապետ իմ խոսքը կասեմ։ Սամվել Բալասանյանը շեշտեց, որ անհրաժեշտ է կանոնակարգել նաև ավտոկայանատեղերի խնդիրը եւ վարձավճարի քննարկումը մտցնել ավականուն իստի օրակարգ։ Շատ խիստ մոտեցում է ցուցաբերվելու նաև ապօրինի շինությունների հետ կապված բոլոր գործընթացներին։ Ցայգ, Հեռուստաընկերություն, Ազդարար։